Ես որոշել եմ հրաժարական տալ։ Հովիկ Աբրահամյանի վարչապետի պաշտոնից հրաժարվելու լուրը շրջանառվում էր մամուլում եւ սոցցանցերում։ Մինչեւ պաշտոնական հայտարարությունը Հովիկ Աբրահամյանը 13-րդ վարչապետն էր։ Նա փոխարինեց Տիգրան Սարգսյանին եւ վարչապետ նշանակվեց 2014 թվականի ապրիլի 13-ին։ Ձևավորվող կառավարությունն է, որ պետք է ստանձնի պատասխանատվությունը ժողովրդի կենսամակարդակը բարձրացնելու համար։ Մոտ 2 տարի ու 4 ամիս Հովիկ Աբրահամյանը աշխատեց կառավարության ղեկավարի պաշտոնում։ Ինչ հասցրեց անել Հովիկ Աբրահամյանն իր պաշտոնավարման ընթացքում կառավարության նիստի ավարտին անձամբ ներկայացրեց։ Պաշտոնավարման հենց սկզբում Հովիկ Աբրահամյանը խոստացավ լուծել կենսաթոշակայինի պարտադիր բաղադրիչի հարցը։ 2014 թվականի ապրիլի 23 վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո 10 օր էլ չեր անցել։ Հովիկ Աբրահամյանը հայտարարեց, որ կենսաթոշակայինի պարտադիր բաղադրիչը դեֆակտո կասեցվում է։ Կառավարության շենքի դիմաց նաիրիցիներն են։ Հովիկ Աբրահամյանը հայտարարում է, որ գործանի աշխատակիցներին տված բոլոր խոստումները կատարել են, եւ որ նաիրիտի աշխատակիցներին կառավարությունը պարտք չէ։ Ես մինչև վերջ հետամուտ եմ լինելու, որ բոլորը պատասխանատու ողջեր մեղավորել են։ Հայտարարվածն իրագործվեց։ Մեդվեդև Աբրահամյան հանդիպումից հետո որոշվեց, որ սահմանին գազի գնման գինը կկազմի $150, նախքին $165 փոխարեն։ Հանդիպում կառավարության ներսում եւ կառավարությունից դուրս Հովիկ Աբրահամյանի խոստումներից մեկն էլ հրաժարականից մեկ շաբաթ առաջ էր։ Վայոց Ձորի Աղավնաձոր համայնքի բնակիչներից մթերված խաղողի գումարների վճարման հարցը կլուծվի 15 օրվա ընթացքում։ Բանակցությունները ընթանում, եւ այդ հարցին առաջիկա 10-15 օրը կլուծվի։ Հովիկ Աբրահամյանը հայտարարում է, ինքը հանդիպել է բոլորի հետ՝ գիտնականի, աշխատավոր շինարարի, արվեստաբանի, առևտրականի, կառուցապատման խարդախություններից տուժած քաղաքացիների հետ, ներկայացրել սահմանափակումները եւ տվել իրատեսական լուծումներ։ Անկեղծ եւ իրատեսական մոտեցումները իրենց արդյունք ունեցան, սակայն հասարակությունը դեռևս մնաց բևեռացված։ Իմ կարծիքով դրա հիմնական պատճառներից մեկը աշխարհակաղակական, արտաքին տնտեսական եւ ռազմական մարտահրավերներով ծնվող արկա տարաձայնություններն են։ Հայաստանը դեռևս անցումային խնդիրներ ունեցող երկիր է։ Հայաստանում տնտեսական եւ սոցիալական իրավիճակի բարելավման համար, ըստ Հովիկ Աբրահամյանի, անհրաժեշտ են հասարակության եւ կառավարության միասնական ջանքեր, նոր մոտեցումներ, նոր սկիզբ։ Պետք է մտածել մեր բոլորի հաջողության մասին եւ շանս տալ նոր կառավարությանը կատարված աշխատանքի հիման վրա եւ նոր մոտեցումներով համախմբելու հասարակության։ Կանխորոշված 4 ջրամբարների կառուցում Հովիկ Աբրահամյանի խոսքով դրանց հստակ ֆինանսավորման աղբյուրներ կան եւ գտնվում են իրականացման տարբեր փուլերում։ Վերականգնվել են Իրանի եւ Վրաստանի հետ արտահանման մեծ ներուժ ապահովող բոլոր ենթակառուցվածքային ծրագրերը։ Շատերի կողմից կսկսեց շարվել հուլիսի տնտեսական ակտիվության ցուցանիշը։ Անտեսելով 2016 թվականին տնտեսության բաժի նկած 2 հուշկու հարվածները՝ ապրիլյան պատերազմն ու ոստիկանության գնդի զինված գրավումը հուլիսին։ Սակայն ժամանակը ամեն ինչ իր տեղը կդնի, ապագա ամիսների առջ ցույց կտա գյուղատեսյան դերևս չսպառված ներուժի, էներգետիկայի սեզոնալության դրական ազդեցությունները, իսկ երկու տարվաճը վեր կանի մեր ստեղծած ամբողջ նախադրյալները։ Աբրահամյանը խնդրեց հանրության աջակցությունը կոռուպցիայի դեմ պայքար սկսելու համար, ժամանակ էլ տրվեց հակակոռուպցիոն մարմնի մոդել մշակելու համար։ Հրաժարական ներկայացնելու պահին Հովիկ Աբրահամյանը հայտարարում է արդյունքների մասին. կառավարությունը նախապատրաստել է կոռուպցիայի դեմ պայքարին ուղված օրենսդրական նախաձեռնություններ։ Օրենսդրական փաթեթը կյանքի կոչելու համար մենք նախատեսում ենք հոկտեմբերին հրավիրել ազգային ժողովի արտահեր նիստ։ Այդ փաթեթը իմ կարծիքով կլինի այն լավագույն գործիքներից մեկը, որով նոր կառավարությունը կարող է սկսել համախմբել մեր բևեռացված հասարակությունը։ Հովիկ Աբրահամյանը շնորհակալություն է հայտնել կառավարության անդամներին համատեղ աշխատանքի համար եւ հայտնել, որ որպես քաղաքական կյանքի ակտիվ մասնակից կշարունակի հասարակության ներքին անջրպետները հաղթարելու իր առաքելությունը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։